իմ պես քաղաքացին մտածեր ոչ թե որ Սամվել Կարապետյանը հայտարարություն է արել, դրա համար գնացել են հեծում ստուգում են անում, այլ չէ, մենք ունենք նորմալ կառավարություն, նորմալ իշխանություն, որը մտածում է, որ այս ստրատեգիական ուղղությունը, էներգետիկ ոլորտը պետք է նորմալ համակարգվի, բայց տենում է ծառայություններ մատուցողը վատ է մատուցում։ Միջազգային հանրության տեսանկյունից էլ իրանք որ հիմա նայեն, այս հենց այս քո ասածն են տեսնել, որ եղել է քաղաքական բան, հա հիմա ձեն չեն հանում, որովհետև Ռուսաստանի քաղաքացի է, բայց ես վստահ եմ, որ եթե Ռուսաստանի քաղաքացի չլիներ տերը, հիմա հայտարարություններ կհնչեր, որովհետև այդ մասնավոր սեփականության հետ կապված կապիտալիստական երկրները շատ այդ սուրբ, հա, սուրբ բան է։ Հիմա վաղը մյուս օր ոչ մի երաշխիք չկա, կոպիտ ասած, որ երբ որ այս աշխարհակարգը հանդարտվի, այս պատերազմները ինչ-որ չափով մեղմվեն, ինչ-որ կանոններ սահմանվի, ասենք այդ ենթադրենք մեր սերունդը լինի այդ ժամանակ իշխանության, չեն գալու հետ ստանան այդ հեծը։ Այն հիմքով, որ այդ իրավական առումով չի վերցվել, այլ տեռորով է վերցվել։